Բադլնեմ, ուր է էդ։ Հա, հեսա, գտա։ Հեսա։ Կրկնենք հայկաններ, իմ սիրելի Գյարեկ։ Ով ում դեն մեկը հաղթանակու։ Մենք քո հետ, Հեվի, խաղում ենք որպես պարտապան, փոխհատուցելով մեր պարտքը տաժանակիր աշխատանքի միջոցով։ Եթե կռվես, մի շաբաթ տունը հավաքելու ես։ Մի րոպե։ Այսինքն, եթե պապան կռվի, ինքն ա տունը հավաքելու։ Ոչ։ Ա դե, բայց խի։ Որտեւ ես ու պապաս խաղում ենք փողի վրա։ Ու դե պարտվելու դեպքում կռվում ենք հենց փող։ Էդ նրանից ա, որ մենք արդեն մեծ ենք, իսկ դուք դեռ փոքր, վայ, քո ի՞նչն եմ ասել։ Գլեմ, քարտեր կխառնես։ Դե լավ։ Դե, եթե տենց լավ ա ստացվում մոտդ, ֆիշկիկն էլ բաժանի։ Լավ։ Իսկ կանոնները էս խաղի ուղղակի գժական են։ Կոմբինացիաները կազմում են ձեռքի 5 քարտից։ Վաու։ Մամ, ինձ թվում ա բոլոր գիտեն խաղի կանոնները։ Չէ, դու չգիտես էս խաղի կանոնները։ Չնայած նրան, որ կոմբինացիաները կազմում են 5 քարտից, ամեն մեկին տրվում ա 2։ Լավ է։ Լուրջ, Հեվի, դու էդ լրջով չգիտեիր։ Ձի, դե որ տենց խելացի ես, կարող ա դու մեզ կանոնները բացատրես։ Տեխաս Հոլդեմ կամ Անլիմիթ Հոլդեմը տարբերում է սովորական պոկերից երկու քարտի բաժանմունքով։ Հստակեցած դրույքներից հետո սեղանի վրա դրվում է առաջին 3 քարտերը, որոնց անունն է ֆլոու։ Ու հետո Լավ, վայ, ձենդ կտրի։ Գիտունի գտնվավ։ Ուր է այդ կանաչ աքլորը։ Մենք որոշեցինք չգնել կանաչ աքլորին, որովհետև, ա, Չեսի հետ ես։ Ինքը պետք է գար 4-ին, հիմա 5:30 է, ուրեմն ինքը կգա մոտ 5 րոպեից, իր ուշացումը բացատրելով ինչ-որ հիմարությամբ, օրինակ, տատիկ էի փողոց անցկացնում։ Դե չէ, ինքը չի կարա էդքան կանխատեսելի լինի։ Ինձ թվում ա։ Հեյ, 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 ժողովուրդ, բարև։ Իմ արև, չեք հավատա, ինչքան շատ տատիկ ա ճամփեքին։ Չէի կարող ուղղակի անտարբեր անցնել։ Էլի պատուհանով մտար տուն։ Տատիներ, ասես ընտիր վիսկի լինեն, տարիներով միայն։ Լավ դե, ինչ, սկսում ենք։ Օ, ամենակարևորը էս խաղում էմոցիաները պահելն ա, որտեւ ոչ մեկ չգիտի, որ քո մոտ։ Ես էր լավը։ Ասեք, ես ինչ քաքա, ով ա բաժանող, ում ձեռն է շռեմ։ Մրցեցնում եմ 35-ով։ Ինչ, առաջին պարտիան ա, դժվար չեք անել։ Մամ, դու հենց նոր ասիր, որ էմոցիաները պետք ա պահել։ Տանձից թե կպահես, երբ սենց զիբիլ ա մոտդ։ Կարճ ասած, դե fold։ Օ, չէ, ժող, երկու տուզով ես դե անելիք չունեմ։ Դու գցեցիր երկու տուզ։ Չէ, մի չէ երկու տուզ։ Ուղղակի ուզում ա քեզ շփոթեցնի, եթե ասում ա, որ երկու տուզ ունի, էդ պարտադիր չի, որ ճիշտ ա։ Raise 150։ Բա ուր են այն 5 քարտերը, որոնցով պիտի կոմբինացիա անեմ։ Չկան դրանք, շնորհակալություն ասա հորդ։ Հիմա պետք ա ստավկեք հաստատենք, որ առաջին 3 քարտը տեսնենք։ Դե ես ուրեմն են նրանից, հանձնվեմ։ Call։ Էս ո՞նց արա։ Անասուն քարտեր։ Ահ, գնամ պիվի հետևից։ Ձի, քեզ ծանոթ է, չէ՞, Ցիելբրուտ ծրագիրը։ Հակերների հետ ա կապված։ Այո, դե գիտես, որ ես SafePin Security-ն եմ դրել, որպեսզի պաշտպանեմ քեզ ու Հևին անցանկալի կայքերից։ Ու ինչ, ինչ-որ մեկը փորձել ա ջարդի պաշտպանությունում ստանալ սայտերին доступ Ցիելբրութով, ինչ միամիտ էր։ Ոչ, ինչ-որ մեկը շրջանցել է պաշտպանությունը թաքնվելով Ցիելբրութով, բայց իրականում օգտագործելով Գեսր 350։ Raise 350։ Գեսր 350-ը էժան ծրագիր չի, էդ հաստատ ինչ-որ լուրջ մարդ ա արել, Raise 800-ով։ Կամ էլ երեխա, բայց շատ ունակ։ Այն ով լավագույնն է դպրոցում, ով գումար է աշխատում, ասենք, թե ավելի հետամնաց երեխաներին օգնելով, ով կարող է իրեն թույլ տալ թանկարժեք ծրագրերը։ Raise 1500։ Բայց պետք չի բացառել, որ դա կարող է լինել մեծահասակ, ով կարող է իրեն թույլ տալ այդ ծրագրի գնումը DoS հարձակումներ անելու նպատակով։ Իրեն հետաքրքրող հաստատություններին ձեռի հետ էլ ունակ երեխայի գլխին սարքել։ Ինչ հարմար է, Raise 3000։ Ես եկա։ Դեռ մոտներդ առաջին պարտիան ա։ Էս ի՞նչ ա։ Արա, պտի օղին նայ արել։ Վիկի, սուս, ստեղ զոր կռիվ ա էթում։ Մի չափազանցրու չես։ Սա ուղղակի բացատրական խոսակցություն էր։ Ինձ թվում է, Դին ճիշտ է։ Մեր անձնական պաշտպանությունը ջարդել է մի հարուստ մեծահասակ, որպեսզի ստանա մուտք մեր մոտ արգելված կայքերին, որպեսզի նրան հետաքրքրող հաստատությունների վրա DOS հարձակումներ անի։ All in։ Fold։ Գլեմ, էս խի են երեխեքը գունը գցե։ Չգիտեմ։ Heavy, դու ես դիլերը։ Բաժանիր։ Ուրեմն, ուղղակի զգույշ կխաղամ ու ստավկա կդնեմ, մենակ եթե դզող բան լինի։ Դե չեմ ջոգում, ինձ մի բան կախված է։ Քակ, սաղ կռվեցի։ Հերիք նվազ։ Օ, չդզեց։ Օ, էս ինչ զզվելի քարտեր են մոտս։ Ես։ Ես երևի։ Չեք։ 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 Այ եզր, խի չեք ստավկա դնում։ Հենց մոտս ինչ որ քաքա է, միանգամից ռեյս, ռի-ռեյս։ Իսկ հենց մոտս երկու կարոլ է, սաղը տիկ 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 տիկ։ Պրծավ, всё, ես լքում եմ այս աշխարհը։ Heavy, կտակում եմ քեզ բոլոր ֆիշկեքս։ Լրջով։ Բոլոր իմ 4 ֆիշկենք։ Օ, մերսի։ Էս խաղը աչքիս անիծված է։ Հենց պրծնեք տվեք վառեմ ռադելնի։ Ժող, էսի խաղ ա, պետք ա այն խաղալ։ Շոկի մեջ եմ։ Ո՞նց է այդ իրա մոտ ստացվում։ Պապ, դու սաղ կյանք իրան գիտես։ Ո՞նց ես դեռ իրան կռվում։ Իր էմոցիաները հակասում են իր գործողություններին։ Ես չգիտեմ էդ ոնց ա անում, բայց իմ մոտ չի ստացվում նրա դեմ տակտիկա մշակել։ Այ քեզ բան։ Լավ, եկեք ժամանակ չկորցնենք։ Վերջին խաղաշրջանը։ Okay, բայց ես fold։ Ինձ հետաքրքիր է պարզել պարանոիդ խանգարման վերջին նշույլները։ Դե չես, մի անգամ էլ։ Էս մտամ վախցնում ես։ Raise 2000։ Call։ Հիանալի է։ Իմ մոտ դեռ կա 4000։ All in։ Դե ոնց ուզես, ես էլ call։ Դե ինչ, իսկ քո մոտ ինչ կա։ Այսինքն ինչ ա մոտս։ Շատ իմանամ։ Ես չեմ էլ նայում քարտերս։ Ինտրիգան բա ուր կորի։ Օ, լավ է։ Երեխաներ, վառեք կրակը։ You're gonna burn in hell.